Շնորհակալություն, հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, համակ ուշադրությամբ լսել եմ մեր ընդդիմադիր գործընկերների ելույթները եւ ինձ մոտ մի հարց է առաջացել։ Ինչպես կարող է ղեկավարած տարիներին բոլոր ընտրությունները կեղծած, ժողովրդի կողմից երբեք լեգիտիմորեն չընտրված, ժողովրդի ձայնը մշտապես խլացրած ղեկավար ունեցող քաղաքական ուժի ներկայացուցիչ կանգնի այս ամբիոնի մոտ եւ այսպես խրոխտ ձայնով խոսի ժողովրդից եւ ժողովրդավարությունից։ Տիկին Գյուրեղյան, միգուցե այսպես բառացի չկարողանամ մեջ բերել ձեր ելույթից մի հատված, բայց դուք նման միտք արտահայտեցիք, որ ՔՊ-ում պաշտոն են ստանում այն անձինք, որոնք հլու հնազանդ ենթարկվում են կամ կատարում են, եւ դա ասում եք դուք, մի ուժի ներկայացուցիչ, որի համամասնական ցուցակից մի քանի հոգու ստիպեցիք հլու հնազանդ հրաժարվել իրենց մանդատներից միայն նրա համար, որ ձեր ղեկավարի որդին գա եւ դառնա падգամավոր։ Եվ ինչպես կարող եք դուք խոսել ընդհանրապես ժողովրդավարությունից, երբ անգամ մի քանի հոգուց բաղկացած խմբակցությունում դուք այդպես էլ չեք կարողանում ներդրել ժողովրդավարությունը, եւ ձեր խնդիրը շատ լավ ամփոփեց եւ ներկայացրեց Տիկին Վարդանյանը իր ելույթում, հնչեցնելով հետեւյալ միտքը. ժողովուրդը շատ բան չի հասկանում։ Այստեղ է ձեր մեծ խնդիրը, որ այդպես էլ թերագնահատելով դուք ինքներդ չկարողացաք հասկանալ ժողովրդին եւ ոչ թե հակառակը։ Տիկին Գյուրեղյան, մենք երկուսս էլ մանկավարժներ ենք, կրթել ենք սերունդներ, ձևավորել ենք արժեքներ եւ նաեւ միգուցե ոգեշնչել ենք մեր ուսանողներին, եւ ես մեծ հույս ունեմ, որ ինչպես ես, այնպես եւ դուք արել ենք դա մեծ սիրով եւ պատասխանատվությամբ։ Սակայն այն, ինչին ես այսօր ականատես եղա, թույլ է տալիս ինձ կասկածի տակ առնել մանկավարժության նկատմամբ ձեր ունեցած սերը եւ անկեղծությունը։ Մենք նաեւ մի շարք հանդիպումներ ենք ունեցել տարբեր հարթակներում, որոնք հիմնականում վերաբերել են կանանց առաջնահերթությանը, կանանց հետ, փորձելով մեր անձնական փորձով, մեր անցած ուղով ոգեշնչել նրանց, առաջ մղել եւ նաեւ ինքնավստահություն ներշնչել։ Բայց այսօր դուք հեգնեցիք մեր գործընկերոջը, թիրախավորելով առանց որևէ պատճառի եւ փորձելով նստեմացնել նրա միջին մասնագիտական եւ կառավարչական հմտությունները, արտահայտելով ձեր կանխակալ վերաբերմունքը առանց որևէ պատճառի։ Ներեցեք, բայց այսուհետ ձեր խոսքը չի կարող արժանահավատ հնչել մասնավորապես կանանց հետ հանդիպումներում, քանի որ ձեր այսօրվա հեգնական կեցվածքը, հեգնական ժպիտը, ձեր խոսքը ուղղակիորեն հակասում է այդ հարթակներում հնչեցրած ձեր խոսքին, եւ ես կարծում եմ, որ այն բազմաթիվ կանայք, որոնք ներկա են գտնվել մեր այդ հանդիպումներին, եւ միգուցե հետո նույնպես ներկա կգտնվեն, նույն զգացողությունը ունեն ցավոք սրտի, ինչ որ ես։ Եվ ես ուզում եմ ողջունել իմ գործընկեր Տիկին Հունանյանի առաջադրումը որպես առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, քանի որ կարծում եմ, որ նա ոչ միայն ունի կառավարչական փորձ եւ մասնագիտական հմտություններ, այլ նաեւ կրում է այն կարեւոր մարդկային արժեքները, որոնք անհրաժեշտ են եւ որ պետք է ունենա նման պատասխանատու պաշտոն զբաղեցնող անձը։ Տիկին Հունանյան, վստահ եմ, որ ընտրվելու դեպքում հաջողելու եք, վստահ եմ, քանի որ վստահ եմ ձեր ուժի, ձեր պատասխանատվության եւ նվիրումի վրա։ Շնորհակալ եմ։